ծնողը երեխային վերաբերող բարին ունի, նա ուզում է միանգամից հայկական։ Հա, նա մնանա տղաների շրջանում, որ սպորտային բարերի մեջ շատ քիչ են տղաները, իսկ բավականին շատ են մեր հայկական բարերի մեջ, ու դա ողջունելի է։ Ինչ առումով, քանի որ ես ինքս լինելով Պարսից, ընդունելության ժամանակ, երևի 70% երեխաներ ուզում են հայկական բարերը։ Դրանով իսկ հասկանում եմ, որ արդեն լատինամերիկյան բարերը ավելի շատ պարում են աղջիկները, ու բավականին մեծ տարիքում են մանկուց երազանք է եղել, որ ուզում ուղղել են պարեն, բայց ինչ-որ առիթը չի ստեղծվել դրան, հասնելով ինչ-որ մի տարիքի, ուզում են ուղղակի արդեն սիրողական պարեն։ Այսինքն պրոֆեսիոնալ մրցույթներ, ինչ-որ ցավոք սրտի լինում են մեր Հայաստանի սպորտային բարերի ֆեդերացիան կազմակերպում է տարին 2-3 անգամ մրցույթներ, բայց չունենք տղա, չունենք զույգեր, հա, պարում են աղջիկները մենակ, սոլո կատեգորիայում։